Մի բան ասեմ, պարոն Սարբեկյան, ուղղակի թիվ եմ հնչեցնում։ Այս թիմ ընտրություններին մասնակցել է 3000-ով ավել քաղաքացի, քան 2021-ի համապետական ընտրությունների Այո, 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 դա շատ կարևոր ցուցիչ է։ Հենց դա էլ նկատի ունեմ, հենց դա էլ նկատի ունեմ։ Այսինքն իմ գնահատականը ընտրությունների մասնակցության վերաբերյալ հիմնված է հենց այդ թվի վրա։ Հիմա տեսեք, այդ մարդիկ գնացին մի գաղափարի համար, որը նոր էր հայ քաղաքական իրականության մեջ, եթե չհաշվենք Երևանի քաղաքապետարանի ընտրությունները։ Այսինքն Գյումրու ընտրությունները դարձնել հաղթանակ, Գյումրու տանել հաղթանակ, դրանով սկսել գործընթաց իշխանափոխության, որը կտարածվի հանրապետության մյուս քաղաքներով, մյուս խոշորացված համայնքներով եւ ընդհանրապես ամբողջ Հայաստանով, որովհետեւ մեր ձեր տաղավարում մենք գոնե միասին եւ ձեր բազմաթիվ հյուրեր անընդհատ ասում են, որ երկիրը գտնվում է օրհասական վիճակում։